Իսկ դու գիտեի՞ր, որ գոյություն ունի բնության կանոն՝ պատճառ-հետևանքային կապ, որը այլ կերպ կոչվում է կարմա։ Ու շատ եք հարցնում վերջին տեսանյութի հետ կապված, թե ինչպես է որոշվում, թե երբ է պատասխանը լինելու մարդու կատարած արարքներին։ Համաձայն թվային վերլուծության կամ թվային հոգեբանության, երբ մեր երեխաները ծնվում են, նրանք ժառանգում են մեզանից ծրագրեր, որոնք պարտավորվում են անցնել։ Իսկ այն, ինչ դուք արել եք դիմացինին, դրա համար պատասխանատվությունը կրելու եք դուք։ Անկախ նրանից կատարել եք 1 տարի առաջ, 3 տարի առաջ, թե երեկ։ Դրա համար յուրաքանչյուր քայլ կատարելուց առաջ յուրաքանչյուրս պետք է հասկանա, որ այդ արարքի հետևում կանգնած է պատասխանատվություն կամ պատճառ-հետևանքային կապ։ Այսինքն, այն, ինչ ես անում եմ այսօր, վաղը դրա համար ուղիղ պատասխանատվության եմ ենթարկվելու։ Իսկ դու գիտեի՞ր, որ գոյություն ունի բնության կանոն՝ պատճառ-հետևանքային կապ, որը այլ կերպ կոչվում է կարմա։ Ու շատ եք հարցնում վերջին տեսանյութի հետ կապված, թե ինչպես է որոշվում, թե երբ է պատասխանը լինելու մարդու կատարած արարքներին։ Համաձայն թվային վերլուծության կամ թվային հոգեբանության, երբ մեր երեխաները ծնվում են, նրանք ժառանգում են մեզանից ծրագրեր, որոնք պարտավորվում են անցնել։ Իսկ այն, ինչ դուք արել եք դիմացինին, դրա համար պատասխանատվությունը կրելու եք դուք։ Անկախ նրանից կատարել եք 1 տարի առաջ, 3 տարի առաջ, թե երեկ։ Դրա համար յուրաքանչյուր քայլ կատարելուց առաջ յուրաքանչյուրս պետք է հասկանա, որ այդ արարքի հետևում կանգնած է պատասխանատվություն կամ պատճառ-հետևանքային կապ։ Այսինքն, այն, ինչ ես անում եմ այսօր, վաղը դրա համար ուղիղ պատասխանատվության եմ ենթարկվելու։